Գանձակի հիմնադրման տարեթվի կամ շրջանի վերաբերյալ տարբեր տեղեկություններ կան հաղորդված ընդհանուր 5-րդ դարից մինչև Ալեքսանդր Մակեդոնացու կողմից հիմնադրված լինելու վերաբերյալ քաղաքի, օրինակ Տարսիկ պատմիչ Միրխոնդը 15-րդ դարի ասում է, թե քաղաքը հիմնադրել է Շահ Կավադը 5-րդ դարում, որը շատ էր սիրում քաղաքներ կառուցել եւ այլ քաղաքների շարքում կառուցեց նաև Գանձակ քաղաքը, կա առավել տարածված տեսակետ արաբական աղբյուրների հաղորդմամբ, համաձայն որի Գանձակ քաղաքը հիմնադրվել է 9-րդ դարի կեսերին 844-46 տարբեր թվականներ են բերվում։ Քաղաքը որպես այդպիսին նշանակալի դերակատարում սկսել է ունենալ 11-րդ դարից սկսած։ Տարածաշրջանում սելջուկների հայտնվելուց հետո քաղաքը անմիջապես անցավ սելջուկների վերահսկողության տակ։ Ճիշտ է, Շադադյան էմիրները իրենց հնազանդությունը հայտնեցին սելջուկներին, բայց կարճ ժամանակ անց սելջուկները քաղաքը վերցրեցին իրենց վերահսկողության տակ։ Կարելի է համարել Գանձակը անգամ սելջուկների ոչ պաշտոնական մայրաքաղաքը, երկրորդ մայրաքաղաքը։ Մուսուլմանական աղբյուրների հաղորդմամբ Գանձակ քաղաքը մուսուլմանական աշխարհի տեսանկյունից դիտարկվում էր որպես սահմանային, արաբամուսուլմանական պատմագրության մեջ դա անվանվում է սուղուր, այսինքն սահմանային պաշտպանությունների, ամրությունների մի շարք, որը պաշտպանելու է մուսուլմանական աշխարհը ումման արտաքին վտանգներից։ Հատկապես այս շրջանում 11-րդ դարում Վրաստանը սկսում միավորվել եւ վտանգ ներկայացնել մուսուլմանական աշխարհի համար։ Հենց այս շեշտադրմամբ էլ ընդհուպ մինչև 13-14-րդ դարեր արաբամուսուլմանական աղբյուրները, նաեւ եվրոպական աղբյուրները ընդգծում են քաղաքի հենց այս կարեւորությունը ռազմաքաղաքական տեսանկյունից։ Քաղաքը ընդհուպ մինչև 12-րդ դարի կեսերը բավական բազմամարդ է եղել։ Մենք ունենք տեղեկություններ, որ 1139 թվականին Գանձակում տեղի ունեցած երկրաշարժի արդյունքում 300,000 մարդ է տուժել, եւ նույնիսկ եթե համարենք, որ թիվը ուռճացված է 50-100 հազարի չափով, այնուամենայնիվ խոսում է այն մասին, որ քաղաքը բավական մեծ բազմամարդ քաղաք է եղել։ Զարգացած միջնադարից սկսած Գանձակի բնակչությունը կազմում էին հայերը եւ պարսիկները։ Քաղաքը ուներ կարևոր նշանակություն հատկապես առևտրատնտեսական տեսանկյունից, արդեն 12-13-րդ դարերում Գանձակը աչքի էր ընկնելու կարևորագույն առևտրի ապրանքատեսակներից մեկով, որը պատմաբանների կողմից համարվում է միջնադարի նավթը, սև ոսկին։ Խոսքը մետաքսի մասին է։ Հիմնականում միջազգային առևտրով այս շրջանում հատկապես ակտիվ էին իտալական քաղաքները՝ Ջենովան, Վենետիկը, Պիզան եւ այլն, Եվ հենց իտալական աղբյուրներն են վկայություն ունեն, որ Գանձակի մետաքսը համարվում է ժամանակի լավագույն մետաքսներից մեկը եւ ամենակարևոր հումքը, որը միջազգային շրջանառության մեջ էր ընդհուպ մինչև 19-րդ դար։ 18-րդ դարի վերջի եւ 19-րդ դարի սկզբի տեղեկությունների համաձայն Գանձակում կար 120 մետաքսագործական կենտրոն։ Մետաքսը Գանձակից արտահանվում էր Թիֆլիս եւ այնտեղից արդեն դեպի եվրոպական կամ արևելյան այլ շուկաներ։ Քաղաքում կար առնվազն 200 կրպակ, 250 խանութ։ Քաղաքի մոտակայքում կար նաեւ ապարի արդյունահանման արտադրամաս։ Ֆրանսիական աղբյուրներն են սրա մասին տեղեկություններ հաղորդում, ասում են, որ տարեկան դա 40,000 լիվրի չափով եկամուտ էր ապահովում եւ արտադրամասը պատկանում էր հայերին։ Գանձակ քաղաքը դառնում է հայկական մշակութային կենտրոններից մեկը ևս, ինչը խոսում է այն մասին, որ Գանձակ քաղաքում իհարկե կար հոծ հայկական բնակչություն,
ներկայանում են որպես հայկական մշակութային եւ գրչության կարևորագույն կենտրոններից մեկը եւ պատահական չէ, որ այս շրջանի վերաբերել, եթե մի կողմից մենք ունենք արաբամուսուլմանական մշակույթի կամ իսլամական քաղաքակրթության, իրանական քաղաքակրթության ներկայացուցիչներ, ինչպես Նիզամի Գանջավի, Մահսաթի Գանջավի, մյուս կողմում մենք ունենք արդեն Գանձակի մյուս պատկերը ներկայացնող, արդեն Մխիթար Գոշ, Կիրակոս Գանձակեցի, Վարդան Արևելցի եւ այլք։ Գանձակի դպրոցում ստեղծված ձեռագրերի հիշատակարանները ոչ միայն տեղի տարածաշրջանի մասին էին պատմություններ թողնում, հիշատակություններ թողնում, այլ ընդհանուր ծավալային պատմական մեծ հիշատակություններ են թողնում եւ տեղի եւ հարևան երկրների մասին եւ ինչն էր կարեւոր, որ քանի որ դրան գրվում էին ականատեսների կողմից, դրանք ստուգապատում պատմություններ էին եւ որպես սկզբնաղբյուրներ օգտագործվում են այդ տարածաշրջանի, այդ ժամանակաշրջանի ուսումնասիրությունների համար։ 16-րդ դարի վերջի Օսմանասեֆյան պատերազմից հետո, երբ Գանձակ քաղաքը անցավ օսմանների ձեռքը, հետո պաշարվեց Շահ Աբբաս առաջինի կողմից եւ անցավ նորից Սեֆյանների տիրապետության տակ, քաղաքը բավական տուժել էր պատերազմների արդյունքում եւ սրանից հետո Շահ Աբբասը որոշում է կայացնում նոր քաղաք կառուցելու։ 19-րդ դարի ռուս պատմաբաններից մեկի մոտ հանդիպում ենք սկզբնաղբյուրային մի կարևոր ու հետաքրքիր տեղեկության, որ երբ Շահ Աբբասը պաշարել էր Գանձակի միջնաբերդը, քաղաքից մի շարք հայ ընտանիքներ տեղափոխվում են մի 3-4 վերստ կամ կիլոմետր հեռավորության վրա եւ հաստատվում այդտեղ։ Դա փաստացի դառնում է նոր Գանձակի հիմնադրման տեղը եւ այս թաղամասը հետագայում մաս էր կազմելու նոր հիմնադրված Գանձակին։ Այդ թաղամասը ստանալու է Քիլիսակենտ անվանումը։ 1633 թվականին այստեղ հիմնվում է հայկական եկեղեցի, Հովհաննես Մկրտչի եկեղեցին, դա փաստագրված է, արձանագրված է եւ Աղվանից կաթողիկոսության վերաբերյալ Մատենադարանում պահպանվող ձեռագրում, դա եւ պատմական աղբյուրներում է մեր Դավրիժեցու մոտ է հիշատակությունը պահպանված։ 1633 թվականին կառուցում է հայկական եկեղեցի եւ խոսքը հենց գնում էր հայկական թաղամասում այդ նոր հիմնադրված հատվածում կառուցված եկեղեցու մասին։ Եվ թաղամասը համապատասխանաբար ստանում է Քիլիսակյան կամ Քենտ, այսինքն եկեղեցու ավան, բնակավայր, թաղամաս անվանումը։ Ու հետագայում, երբ արդեն նոր քաղաքը, Գանձակը կկառուցվեր եւ կկայանար, քաղաք ունենալու էր մի քանի թաղամասեր։ Եվրոպական բոլոր աղբյուրները, ռուսական աղբյուրները 18-19-րդ դարերի բոլորի մոտ քաղաքի թաղամասի այս հատվածի անվանումը բոլորի մոտ նույնակերպ արձանագրված է հայկական ձևով։ Քաղաքի թաղամասերից մեկը կոչվում էր ոչ այլ կերպ, քան Նորաշեն։ Միայն քաղաքի այս անվանումը ուղիղ վկայությունն է հայերի զգալի ներկայության մասին։ Քաղաքի իհարկե ուներ այլ թաղամասեր եւս, թաղամասերից մեկը Քիլիսակենտն էր, որը բնակեցված էր գերազանցապես հայերով, մյուս թաղամասը Նորաշենն էր, Բաղբանչիլարն էր եւ կար եւս մեկ թաղամաս, Մոլաջալլու թաղամասը, այս թաղամասը բնակեցված էր թուրքախոս մուսուլմանական բնակչությամբ։ Օրինակ Կավկասի կալենդարը 1910 թվականի իր հիշատակության մեջ ասում է, որ Մոլաջալլույում ապրում էր մոտ 220 թաթար։ Սեֆյանները վարում էին ներքին միգրացիայի ժողովուրդների ցեղերի տեղաշարժի քաղաքականություն, որոշ ցեղերի վերաբնակեցնելով, որոշ ցեղերի իսպառ բնաջնջելով, որոշ պատժիչ արշավանքների արդյունքում մի տարածաշրջանում կարող էին ուղղակիորեն բնաջնջել տեղի ժողովրդին եւ փոխարենը բերել վերաբնակեցնել այլեթնիկ հանրությունների, ինչպես օրինակ եղավ Շահ Աբբասի դեպի Կախետ կատարած արշավանքների ժամանակ 17-րդ դարում
Սեֆյանների այս քաղաքականության համատեքստում Գանձակ քաղաքի շրջակայքում հայտնվում է Զուլքադար անվանումը կրող թուրքախոս թուրքական ծագում ունեցող ցեղը, բավական բազմամարդ ցեղ։ Եվ բնականաբար սա սկսում է ազդել տարածաշրջանի ժողովրդագրական պատկերի վրա։ Քաղաքը ռուս-պարսկական պատերազմներից բավական տուժել էր։ Նախորդ դարերի ընթացքում եւս քաղաքը բազմիցս տուժել է օսմանասեփյան պատերազմների, լեզգիների արշավանքների արդյունքում բնակչությունը եւս այս շրջան բավական նոսրացած էր։ Մոնպերրեն ասում է, որ 1830-ականների սկզբին քաղաքում կար 16200 մարդ, որոնք բնակվում էին մոտ 2500 տների մեջ։ Ասում է, որ այս եղածի մեջ հայերը կազմել են 5100-ը, բայց բրիտանացի հայտնի ճանապարհորդ եւ գեներալ Չեսնի տալիս է թվային այլ պատկեր, որից հասկանում ենք, որ Մոնպերրեի տված տեղեկությունները վերաբերում էին ոչ միայն Գանձակին, այլ Գանձակ քաղաքին եւ նրա շրջակայքին։ Եվ Չեսնիի հաղորդած տեղեկությունը մեզ տանում է նրան, որ քաղաքում ապրում էին 4000-ից ավելի հայեր։ Քաղաքի բնակչության ուղիղ կեսը եղել են հայեր։ 19-րդ դարի կեսերին քաղաքի բնակչությունը աճում է եւ դառնում է 12000։ 60-ականներին արդեն քաղաքի բնակչության թիվը հասել էր 16000-ի։ 1897 թվականի կայսերական մարդահամարի տվյալներով արդեն քաղաքի բնակչությունը ել ավելի բազմեթնիկ էր դարձել, այստեղ կային եւ ռուսներ, եւ լեզգիներ, եւ վրացիներ, եւ գերմանացիներ, բնակչության թիվը հասնում է 33000-ի։ Արդյոք հայերի թիվը աճել էր այստեղ, իհարկե աճել էր։ 33000-ից 12055-ը հայեր էին։ Ինչ ենք տեսնում 19-րդ դարի առաջին կեսի նկարագրություններում։ Եվրոպացի ճանապարհորդները իրենց ուղեգրություններում ասում է քաղաքի տները սավաղված էին նյութով, որոնք տեղացիներն անվանում էին գաջ։ 19-րդ դարի վերջին արդեն նկարագրությունները խոսում են այն մասին, որ քաղաքի տները սկսել էին կորցնել իրենց արևելյան ֆասադը եւ ստացել են ավելի եվրոպական տեսք։ 19-րդ դարի սկզբի տեղեկությամբ քաղաքը զբաղեցնում էր 24 քառակուսի կիլոմետր տարածք։ 19-րդ դարի վերջին քաղաքը արդեն զբաղեցնում էր 130 քառակուսի կիլոմետր տարածք, այսինքն մոտ 4 անգամ ավելին, քան դարասկզբին։ 19-րդ դարի ընդհուպ վերջի համար քաղաքում կար 4 հայկական եկեղեցի եւ գործող 4 մզկիթ։ Կար 1 հունադավան եկեղեցի եւ 1 ռուսական եկեղեցի։ Քաղաքում կար նաեւ 5 քարվանսարայ, որոնցից իրականում գործում էր մեկը հրապարակի վրա գտնվող ըստ երևույթին հենց դա այն քարվանսարայն էր, որը ռուսական տիրապետության շրջանում վերածվել էր հյուրանոցի եւ քաղաքի միակ հյուրանոցն էր դարձել։ Ամբողջ հայկական բնակչությունը 1905-6 թվականին տեղափոխվեց Աչափ եւ այդ Քիլիսաքենտ կոչված թաղամասը դարձավ հայկական ամբողջովին, այս ծախը դարձավ թուրքական կամ մահմեդական, ադրբեջանցիներն հայկական աղբյուրները թուրքեր են կոչում։ Ու հետագայում եւ որ արդեն թուրքական բանակը եկավ հունիսին 18 թվականի հաստատվեց քաղաքում, մենք գիտենք հենց Գանձակում է հռչակվել Ադրբեջանի անկախությունը եւ առաջին մայրաքաղաքներ, քանի որ Բաքուն գտնում էր բոլշևիկների ձեռքին եւ հայկական թաղամասը չէր ենթարկում, ինքը ուներ իր ռազմական ջոկատները, ինքը սկսեց բանակցություններ Նուրի Փաշայի հետ եւ եկան այն պայմանավորվածության, որ հայերը զինաթափվում են, բայց պահպանում են որոշակի ինքնավարություն։ Այդ ինքնավարությունը Գանձակի ազգային խորհուրդ էր կոչվում, պահպանեց իր այդ ֆունկցիաները մինչև 1920 թվականը ու լուրջ կոտորածներ այդ գյուղերում չի եղել։ Արդեն 1935 թվականին Գանձակը, որը կովկասյան թաթարները անվանում էին Գյանջա, վերանվանվեց Կիրովաբադի պատիվ խորհրդային կուսակցական պետական գործիչ Սերգեյ Կիրովի։ Գանձակը խորհրդային տարիներին ուներ շուրջ 40000 հայկական բնակչություն
Եվ չնայած Ադրբեջանի կողմից վարվող հակահայկական քաղաքականության, իրավական, քաղաքական սահմանափակումների հայությունը այդ քաղաքում շարունակում էր իր կենսագործունեությունը։ Գանձակում գոյություն է ունեցել նաև հայկական թատրոն, որը իր գործունեությունը սկսել է 1935 թվականից մինչև 1949 թվականը։ Խորհրդային տարիներին քաղաքում կար հայալեզու մամուլ, լույս էին տեսնում երիտասարդ բոլշևիկ, կոմունիստ, բերքի համար Լենինյան ուղիով հայալեզու պարբերականները։ Գանձակի նկատմամբ Ադրբեջանի վարած հակահայկական քաղաքականությունը ուներ նաև այլ հիմնապատճառներ։ Գանձակը կարևոր տեղ էր զբաղեցնում ադրբեջանցիների ինքնության համակարգում, որպես հանրապետության ծննդավայր։ Միևնույն ժամանակ Գանձակը ոչ պակաս կարևոր դեր ուներ նաև հայկական ինքնության համար։ Գանձակը եղել է հայկական մշակույթի բազմադարյան պատմության մեջ կարևոր կենտրոններից մեկը։ Բավական նշել, որ այդ քաղաքում են ծնվել այնպիսի նշանավոր մշակութային գործիչներ, ինչպես օրինակ Վարդան Արևելցին, Կիրակոս Գանձակեցին, Մխիթար Գոշը։ Ազգակերպման քաղաքականության գործընթացում Ադրբեջանը նպատակ ուներ, այսպես ասած, ստեղծել հոգևոր մշակույթի համալիր եւ այդ համատեքստում ադրբեջանցի էր հռչակվում պարսիկ հռչակավոր բանաստեղծ Նիզամին։ Նիզամին ադրբեջանցիները կոչում էին Նիզամի Գյանջևի, ցույց տալու համար նրա ծագումը Գանձակ քաղաքից։ Պարզ էր, որ 1980-ական թվականների վերջերին Սումգայիթով սկսված եւ խորհրդային Ադրբեջանի ամբողջ տարածքով բռնկված հակահայկականության հրդեհը պետք է հասներ նաեւ հանրապետության երկրորդ քաղաք Գանձակ։ Կիրովաբադը շատ մասնավոր դեպք է ինքնապաշտպանության կազմակերպման տեսակետից։ Կիրովաբադցիները հասկացան, որ իրենք պետք է մի բան անեն։ Նոյեմբեր ամիսն էր 88 թվականի եւ սկսեցին կազմել ոչ հայկական թղամասի հայերի բնակության քարտեզները, արագ հայտարարվեց բարետային ժամ։ Բարետային ժամի պայմաններում իրենք դուրս գալ չեն կարող ու չգիտեն, լուրջ չեն կարող ստանալ, թե մարդկանց հետ ինչ է կատարվում։ Հասկանալի էր, որ հայկական թղամասը պետք է դառնար կուտակման տեղը եւ հենց առաջին օրվանից որտեղ այդ ծեծերի ջարդերի հետևանքով արդեն հաշմանդամներ, վիրավորներ կային եւ հայկական եկեղեցին դեռ գործում էր, հայկական եկեղեցուկից տարածքը արագ վերածեցին հիվանդանոցի։ Կամավոր բժիշկները եկան, կամավոր քույրերը եկան, այդ հայերը հավաքվեցին իրենց ներքին դիմադրողականությունը կամ ինքնապաշտպանությունը ինչ որ ձևով լուծելու։ Մարդիկ ոչ մի տեղից հույս չունեին, զենք չունեին, իրենց դեմ զենքով են դուրս գալիս։ Իրենց դեմ հարցակող հանցագործներին բռնում տանում են ոստիկանություն ու 2 ժամ հետո այդ հանցագործ ուսերին նստած միտինգին ելույթ ունենում։ Այդ բոլորը իրենց աչքի առաջ է կատարվում։ Եվ իրենք ինչ որ պատասխանատվություն են զգում մյուսների հանդեպ, որ պետք է ինչ որ ձևով կարողանան փրկել մարդկանց, կապեր հաստատել, ինչ որ ձևով տեղեկություն տալ։ Նրանք միշտ պատրաստական են եղել լուծումներ գտնել, թե իրենց համար, թե կողքինների։ Խնդիրը հասավ նրան, որ 10 օր հետո Կիրովաբադի հայերը սոս հայտարարեցին փորձելով տեղեկություններ տալ աշխարհին, թե ինչ է կատարում Կիրովաբադում, որտեղ ոչ մեկ տեղյակ չէր։ Միակ պարզվեց միջոցը Մոսկվայի մի քանի հայ տղաներ հեռախոսային կապ էին բացել, որ նստում էին հերթապահություն էին անում, տարբեր տեղից զանգում էին, ասում էին այնտեղ ինչ վիճակ կա, այս կիսա գաղտնի, կիսա լեգալ, նույնպես ինքնապաշտպանության գործընթացի մի մաս էր։ Հարակից շրջաների հայկական բնակչությունը եւս տեղափոխվեց Գանձակ քաղաքի հայկական թաղամաս, կազմակերպելով ինքնապաշտպանություն, իրականացնելով մարտական հերթապահություն, բայց պարզ էր, որ մեկ առանձին վերցրած քաղաքի հայությունը, ինչքան էլ որ ինքնակազմակերպվեր, չէր կարող դիմանալ պետական մեքենայի կողմից համակարգորեն իրականացվող քաղաքականությանը։ Գանձակի ինքնապաշտպանությունը կազմակերպվածության բարձր մակարդակով առանձնանում է հայաբնակ մյուս վայրերի նմանատիպ գործողություններից։ Այդուհանդերձ, Ադրբեջանի կողմից վարվող հակահայկական նպատակադրված քաղաքականության բազմաթիվ հալածանքների, սահմանափակումների արդյունքում հայությունը երկար չէր կարող դիմադրել։ Ուստի 1989 թվականի վերջերին Գանձակը արդեն լիովին հայաթափվեց, եւ դրանով ընդհատվեց հայերի հազարամյա ներկայությունը Գանձակ քաղաքում եւ շրջակայքում։